Պարոն Մարգարյանը ոչ իրատեսական գնահատական է տվել։ Իհարկե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն ովքեր կլինեն որ քաղաքանուշը կլինի հաջորդ իշխանությունը։ Իհարկե չի բացառում որ դա լինենք նորից մենք եւ չի բացառում որ դա չլինենք մենք, բայց վաղաժամ է այսպես գնահատական է տալու։ Նա պատճառը բանել էր պարոն Միրզոյան, որ այս իշխանությունը չի կարողանում լուծել այն խնդիրները, որի համար սկիզբ էր առել շարժումը։ Ան կարող է ասում եմ։ Պարոն Միրզոյան, մեկ այլ հայտարարություն ուղղված ձեզ, հա, եթե այս իշխանությունը չկարողանա բավարարել հանրության լավ ապրելու պահանջմունքը, ասում եմ Միքայել Մինասյանը, Սերժ Սարգսյանի փեսան, դարձյալ հանրային հուզումներ կլինեն, մինչև որ չգա ուժ, որ անկեղծորեն կասի, ինչպես են մարդիկ լավ ապրելու։ Ինչ եք տեսնում այս տողերի տակ։ Ես ոչ թե այդ հայտարարություն եմ մեկնաբանում այժմ, ուղղակի ուզում եմ ընդհանրապես նմանատիպ բոլոր ընդդումների վերաբերյալ ասել, որ տարիներ շարունակ Հայաստանում կար նախ եւ առաջ արդարության եւ իրավունքների եւ ազատությունների խնդիր, իհարկե նաեւ սոցիալական եւ տնտեսական, եւ նույնիսկ եթե այդ սոցիալական եւ տնտեսականի պրիզմայով նայենք եւ փորձենք խորամուխնել, նորից հանգելու ենք իրավունքների, այս անգամ արդեն օրինակ ձեռնարկատիրական իրավունքի վրա, հա, եւ այս խնդիրն էր, որ հասունացրեց ի վերջո հնարավոր դարձրեց հեղափոխությունը, եւ իշխանությունը արդեն իսկ լուծել է իր արջև դրած թիվ 1 մարտահրավերը։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել ասելու, որ եթե խտացված ձևակերպենք, պիտի ասեմ, որ այս իշխանությունը լուծել են իր նկատել են իրենց առաջնային առաքելությունը, եւ թիվ 1 մարտահրավերը հաղթահարել են, այն է ազատ եւ արդար արժանապատիվ Հայաստանը այլևս վաղուց իրականություն է։ Հիմա կա բարեփոխումների եւ անելիքների երկրորդ փուլը, որը պիտի վերաբերի արդեն հիմնականում տնտեսական, որ տնտեսությանը, հա, եւ սոցիալական ոլորտին, եւ այստեղ նոր արդեն մեր իշխանությունը պիտի սկսի լուրջ անելիքներ անել, ռեֆորմներ մշակել եւ իրականացնել։ Մեկեք չմոռանանք, որ ընդամենը 1 ամիս առաջ է, որ այս իշխանությունը ամբողջությամբ, կարելի ասել, իշխանությունը ունի մեծամասնություն օրենսդիրում, եւ հիմա արդեն կձևավորի նաեւ կառավարությունը։ Պարոն Միրզոյան, այնպես որ բոլոր հորետեսական գնահատականները եւ արդեն իսկ անցած ճանապարհի, հա, իշխանություն եղած փուլի եւ նոր սկսվող փուլի վերաբերյալ ամենևին չեմ կիսում։ Պարոն Միրզոյան, արդյոք առաջին նստաշրջանի օրակարգում ընդգրկված հարցը կառուցվածքային փոփոխությունների մասին կառավարության վերվելու է հենց առաջին նստաշրջանում քննարկելու համար, դեռ մի քանի օր կա, նիստերը կարող են ընդմիջվել, այլևս է վերսկսվել, եւ Լուսավոր Հայաստանից կարծիք է հնչում, որ ազգային ամուսնության ծառայությունը, ոստիկանությունն ու ՊԵԿ-ը պետք է նախարարություն դառնան լինելու համար ոչ միայն վարչապետի ու կառավարության վերահսկողության տակ, այլ նաև խորհրդարանի, գիտեք, հատկապես որպես նախարար գալ հարցերին պատասխանելու են։ Նայեք, ուրեմն 3 կոմպոնենտ ունի այս հարցադրումը։ Նախ եւ առաջ կառուցվածքը, այս կառուցվածքային նման փոփոխություններ մենք հաղթանուշն ենք, որ իսկապես թափանցիկ է գործում եւ հրապարակային, եւ երբ մենք ասում ենք, որ այդ քննարկումների փուլում ասա ոչ թե խուսափողական պատասխան, այլ իսկապես դա քննարկումների փուլում է, մենք ինտենսիվորեն եւ գործադիրում ենք քննարկում, եւ գործադիր օրենսդիր ֆորմատով քննարկում ենք ինտենսիվորեն կառուցվածքի հարցը։ Որոշում է սպայն վերջնական, իսկապես չկա։ Ես իմ մասնավոր ընդհանրությունը կարող եմ անել դատելով քննարկումներից, եւ այսպես տպավորությունս քննարկումից այն է, որ մենք այնուամենայնիվ առաջին նստաշրջանում կբերենք կառուցվածքի վերաբերյալ նախագիծը, փոփոխությունների վերաբերյալ նախագիծը, բայց նորից ուզում եմ ասել, չեմ բացառում, որտեղ հավանականություն կա, որ նաեւ չբերենք, մենք դեռ քննարկում ենք այդ հարցը։ Հիմա մասնավորապես ԱԱՀ ոստիկանությանը։ Ես լրջագույն քաղաքական սխալ կհամարեմ այս կառույցների նախարարության կարգավիճակ տալը եւ կրկին քաղաքականացնելը։ Ես կարծում եմ, որ վերջին տարիներին, կամ տասնամյակներում, եթե կուզեք 2-3, մեր ունեցած քաղաքական ինստիտուցիոնալ ձեռքբերումներից մեկը նաեւ հենց այս կառույցները ապակաղաքականացնելն էր եւ նախարարության կարգավիճակից զրկելը։ Վստահ եմ, որ պիտի, իմ մոտեցումն է սա, որ պիտի այս կարգավիճակը իրենք շարունակեն պահպանել, եւ վերջապես երրորդ կոմպոնենտը,
դա վերահսկողությունն է այս կառույցների նկատմամբ, այստեղ ես ամբողջապես համաձայն եմ, սա այս կառույցները դարձվել են այս վերջին տարին ոչ միայն ապակայական, այլև նաև դուրս են եկել բոլորովին տեսադաշտից եւ վերահսկողությունից հանրության, եւ ես ինքս եւ մեր մյուս գործընկերները խոսել ենք այս մասին բազմիցս, եւ ես հիմա կարծում եմ, որ մենք պետք է քայլեր անենք այս իրավիճակը շտկելու ուղղությամբ, ոչ քաղաքական, ոչ նախարարության կարգավիճակ տալով։ Մեխանիզմները կարող են լինել բազմաթիվ, նրանց այդ գերատեսչությունների ղեկավարների խորհրդարան բերելու, պատգամավորների հետ հանդիպումները կազմակերպելու։ Գիտեք, մեր գործիքներ կան, որ մինչև հիմա էլ եղել են, եւ նաեւ կան էլի հարցապնդումներ, հարցուպաբաններ, գրավոր հարցումներ եւ այլն, այդ ամեն ինչը ոչ մի չի վերացրել։ Բայց նաեւ կարող զարգացնել, այո, տեղ անելիք ունենք։ Խոսում է սրա մասին այս սուպեր վարչապետության համատեքստում, եւ օրինակ լուծում կարող է լինել, որ նորից իմ մասնավոր կարծիքն եմ ասում այս հարցի շուրջ, որ ոստիկանությունը, ասենք օրինակ վարչապետի ենթակայությունից բերվի կառավարության ենթակայության տակ, բայց առանցի դեպքում ես կարծում եմ, որ պետք է մնա վարչապետի օրինակ ուղակի ենթակայության տակ, իրենք մի քիչ չափազանց սպეციფიկ կառույցա դա, եւ ես գործադիրում այս ամիսների ընթացքում ունեցած փորձից եմ եկել այս եզրահանգման։ Իսկ ոստիկանությունը օրինակ կարծում եմ, որ հանգիստ կարող է լինել կառավարության առընթեր կամ քննարկում են ձեր նշած տարբերակները, հիմնականում արտաքին, այս ստեղ ներքաղաքական կոմպոնենտ, այո, շատ քիչ է։ Ձեր ասած տարբերակները քննարկում են, պան Միրզա։ Այո։ Ես ինքս օրինակ սա քննարկել եմ վարչապետի։ Օրինակ նախարարություններ, որպեսզի չլինեն այդ տարբերակը քննարկել, բացառված չլինի։ Չէ, որոշում չկա։ Չէ, քննարկում ամեն ինչ, ինչ որ կարա լինի քննարկելի։ Իմ դիրքորոշումն է հայտնել, ես կարծում եմ, որ նախարարությունները կարգաչակ չպիտի ստանան, որովհետև եթե մենք մի քիչ ավելի կարող ենք շահել վերահսկողության առումով, եթե դրանք դառնան նախարարություն, դրանք զուգահեռ շատ ավելին կարող են կորցնել եւ ռիսկերը կարող են դառնալ հսկայական։ Ես առաջարկում եմ օրինակ վերհիշել 90-ականների եղած փորձը, օրինակ, երբ որ այդ կառույցները շատ ավելի ներգրաված են քաղաքականության մեջ, էլի։ Սա ձերբերում է, դուրս բայլ այդ կառույցները քաղաքականությունից է ձերբերում պետք է բանը։ Պարոն Մյուրզոյան, նախկինում դուք դեմ էիք ԱԱԾ-ի նաև վարչապետի ենթակայության տակ լինելը։ Ինչն է, այ ինչ սպეციფიկայի մասին եք խոսում, որ այս ամիսներին դուք անձնակրել եք։ Պարզա չէ՞, որ չեմ կարող ասել։ Չեմ կարող բարձրաձայնել այդ մասին։ Չէ, ես մոտեցումը, որ ես ունեցել եմ, այդ շարունակում եմ ունենալ, որ ուժային կառույցները պետք է լինեն հաշվետու եւ վերահսկվեն հանրության կողմից, այդ թվում միջնորդավորված խորհրդարանի միջոցով, ես այդ մոտեցումը շարունակում եմ պահպանել։ Խոսքը ձևաչափի, հարթակի, տեխնիկական հարցերի մասին է եւ այստեղ պետք է կարողանանք լավագույն լուծումները գտնել։ Պարոն Մյուրզոյան, նաեւ Երեկեթման Մարոյանը հանրադարձավ, մի հետո կոմունիկացված գործ ունենք, ձեր տեսակետն այս առումով ինչպիսին է, արդյոք իր մեջ Հայաստանի համար այս գործը կարող է վտանգներ դնել։ Դա մի հետո արմերաբար գնում են եւ նախկինում գիտեք ինչ ծավալի գործեր են գնացել, գործեր, որոնցից Հայաստանը իսկապես շահիկական վիճակում չի հայտնվել։ Հիմա կոնկրետ գործ է գնացել, այդտեղ իրավական հարցեր կան, փաստարկների եւ հակափաստարկների հարց կա, դժվարանում եմ ասել։ Ձեր կառավարության ձախողումը այստեղ տեսնում եմ։ Լավ, պատահական է պատասխանել։ Ոչ, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ասեմ անկեղծ, նաև շատ անկեղծ ուզում եմ ասել, նաև գործի մանրամասներին չեմ դիրապետում, դրա համար հստակ փաստարկված դիրքորոշում չեմ կարող արտահայտել։ Բայց մտահոգի չէ, որ արդյոք այնպիսի թույլ հիմքերով են փաստորեն մեղադրանքներ առաջադրվում, որ միետում դրանք վիճարկվելով առաջինից հնարավոր չէ։ Ասեցի արդեն, շատ չեմ դիրապետում մանրամասներին, բայց կարծում եմ, որ վստահաբար, ահա, բանա, մյուս կողմը իր փաստակները ունի։ Առողջության հետ կապված է միետում խախտումը։ Գիտեմ, որ առողջության հետ կապված է։ Այստեղ խնդրահարույց չէ, որ մենք չենք կարողանում լուծել կանոնավորված առողջության վիճակը։ Ներողություն, քանի որ հարց հնչեց նաև այդ Մոն Մանուկյանի հայտարարության վերաբերյալ, ես ուզում եմ գործընկերոջս փոխանցել, իհարկե անձամբ իրեն էլ կասեմ, որ
մեջբերումը, որը ինքը հղում անելով ինձ արեց, այն խոսքային մասին է, որ Էդմոն Մարոկյանը հայտարարեց, թե ես պնդել եմ, որ իրատեսական չի ԵՄ կողմից պայմանագրի վավերացումը հստակ է, եթե գիտեք, ամեն բառը կարևոր է, մեջբերումը այնուամենայնիվ ամբողջական չէ եւ հստակ է ճիշտ չէ, ես ուզում եմ հիշեցնել բառացի ես ինչ եմ ասել, գուցե շատ իրատեսական չի, ինչ նշանակում է, որ օրինակ եթե փորձենք ծածել, այո, հավանականությունը գուցե 90% չի, 80 չի, բայց ենթադրաբար 30-40% հավանականություն չկա, հա, ես ասել եմ գուցե շատ իրատեսական չի, բայց պատուհան կա, սրա մասին ասեմ, եւ դա պատմանորոցը բազմաթիվ է։ Պարոն Մերզանյան, Մայրապետյանի հարցով եւս արդյոք հնարավոր չէ, որ իշխանապահությունից հետո անգամ չեն կարողանում ապահովել կալանավորված անձի առողջությունը, չվտանգելու, հա, իրավունքը, եւ մարդու իրավունքները եվրոպական դատարանը այդպիսի հարցադրումներ է անում կառավարությանը, այդպիսի որոշում է ընդունում։ Հարցադրումներ կարող է անել, նախ ես նաեւ մի առաջարկ ունեմ իմ եւ ձեր փոխհարաբերությունների մասին, հա, հետագա։ Ես հակված եմ առավելագույնս բաց լինել եւ բոլոր հնարավորությունների դեպքում պատասխանել լրագրողների բոլոր հարցերին մի փոքրիկ վերապահման։ Դուք ձեր հարցադրման մեջ պնդում արեցիք եւ այդ պնդումի վրա հիմա վրա հարց տվեցիք։ Հիմա եթե ես պատասխանեմ, ստացվում է, թե ոչ։ Չէ, դուք ասում եք, արդյոք խնդրարույց չի, որ դու նոր իշխանությունը չեն կարողանում։ Ես չեմ կիսում ձեր մոտեցումը, որ նոր իշխանությունը չեն կարողանում եվրոպական դատարանին գործել։ Այդ արդեն իրավական դիտումա թող քննարկվի։ Ես չեմ կարող բոլոր մարմինների համար պատասխան տալ, վստահաբար, եւ նաեւ շեշտեցի, որ կոնկրետ այդ դեպքի վերաբերյալ մանրամասներին չեմ տիրապետում։ Մենք կարող ենք 3-րդ, 4-րդ, 5-րդ հարցը տալ այդ խնդրի մասին, բայց ես այդ հարցի մանրամասներին չեմ տիրապետում։ Պարոն Միրզյան, մի ուրիշ խնդրի վերաբերյալ դուք կիսում եք դիմադիր խմբակցության ղեկավար Էդմոն Մարոկյանի 3 առած այդ հայտարարությունը, որ մարդու իրավունքների վիճակը հետ հեղափոխական Հայաստանում այնքան էլ լավ վիճակում չէ, նա մի շարք օրինակներ բերեց։ Ինչպես կգնաս։ Նայեք, մարդու իրավունքները Հայաստանում վաղուց իր ավանդաբար, նաև ոչ ժողովրդավարական կամ քվազի ժողովրդավարական համակարգ ունենալու դերումով խախտվել են, հա, եւ մենք բազմաթիվ խնդիրներ ունեցել ենք այս առումով, սկսած քաղաքական, քաղաքացիական բոլոր իրավունքներ, հա։ Իհարկե բոլոր խնդիրները լուծված չեն, բայց միանշանակ իշխանապահությունով, հեղափոխությունով ինքնին արդեն խնդիրների մի լրջագույն մաս լուծվել է, միայն այդ հեղափոխության ակտով, որովհետև քաղաքական կամք անել բաներ, որոնք ենթադրում են մարդու իրավունքների ոտնահարումը խախտվել, այլևս չկա։ Հուսամ հասկանալ եմ ձևակերպում։ Իհարկե ընդունեմ, որ բազմաթիվ խնդիրներ դրված չեն, ինչի մասին է խոսքը։ Պարոն Միրզյան, տնտեսության տեսանկյունից հաշվի առնելով, որ երկրորդ փուլը տնտեսական, այսպես ասենք, հեղափոխությունն է եւ որը պահանջում է ոչ պոպուլար եւ ցավոտ քայլեր, մտավախություն չունեք, որ այս մարդու իրավունքների հետ կապված դժգոհության ալիքը ավելի կբարձրանա, կսկսեն ինչ որ դժգոհություններ կապել մարդու իրավունքների դժգոհության ալիքը, ես այդպես ասորտը այդպես վստահ չեմ, որ կա տնտեսագետները միգուցե սկսեն դժգոհել հիմա տնտեսական բարեփոխումների մասին, որոնք, ինչպես դուք եք ձևակերպում, կարող են լինել ոչ պոպուլյար։ Ես կարծում եմ, հասարակությունը իր քվեարկությամբ մեր քաղաքական ուժին օժտել է անհրաժեշտ լեգիտիմությամբ անելու բոլոր անհրաժեշտ ռեֆորմները, եւ մենք պիտի կարողանանք անել ռեֆորմներ, որոնք գուցե շուտ փուլում լինեն ոչ պոպուլյար, եւ այստեղ մենք անելիք ունենք նախ հանրային հնարավորություններ ապահովելու, որովհետեւ այդ էլ մեր սկզբունքներից է, ամեն ինչը պիտի հանրային լուրջ քննարկում անցնի, եւ եթե մի բան հասարակություն ուզում, ասում եմ, եթե չէ, հիմա բան չի, հա։ Եվ երկրորդ խնդիրը, որ պիտի լուծենք, ճիշտ կոմունիկացիան է, որովհետեւ երբեմն լինում են ծրագրեր, նախագծեր, որոնք ոչ ճիշտ ձևով հասարակության, այսինքն մենք ունենում ենք քննարկումների փուլ, մենք լսում ենք բոլոր փաստարկները, գալիս ենք որոշակի համոզման, բայց չենք կարողանում այդ ամբողջը ճիշտ ժամանակին կոմունիկացնել, չենք հասցնում կոմունիկացնել հասարակության հետ, եւ ստացվում է, որ մարդիկ այդ ամբողջ փաստարկները չեն լսում, այդ փուլը չեն անցնում մեր հետ, եւ մտովի չեն գալիս նույն եզրանքը, այստեղ խնդիր կա, որը վստահ եմ պետք է աշխատենք։ Ծառուկյան ասում է 100,000 քաղաքացու աշխատողի, այո, 100,000 աշխատողների կրճատմանը իրենք դեմ են լինելու, ինչպես եք պատկերացնում այդպիսի ընդդիմությանը, հա, ձեր 100,000 աշխատողների կրճատման մասին է խոսքը։ Պետական աշխատողների, մարզպետարանների, պետական կառավարման համակարգում 100,000 աշխատող ուղղակի չկա, դրա կեսն է չկա։ Մարզպետաններ եւ այլն պետական ենթակա աշխատակիցների Ժորժ ջան, կրճատման հարց դրված չի։
Ես ուզում եմ սա մեկ ընդմիշտ դիպսեմ, իվարկյան։ Բայց ասում է, որ պեկում 100 հոգի արդեն կրճատվել է։ Ուրեմն դրված է կառավարման համակարգը ավելի արդյունավետ, էֆեկտիվ, օպտիմալ դարձնելու հարց։ Կլինի սրա արդյունքում որևէ կառույց, որը կարող է նոր ստեղծվի, կլինի կառույց, որը կարող է պետք է ավելացնել աշխատակիցների քանակը, կլինի կառույց, որը տեղ պետք է կտրուկ նվազեցնել։ Իսկ ինչի դուք եւ մեզ հիմա հետեւող կամ լսող կամ կարդացող մարդիկ ուզում են, համոզված են, որ հանրային ռեսուրսները հենց այդպես պիտի ծախսվեն, որովհետեւ ինչ որ նախարարությունում ինչ որ մարդիկ պիտի գան սուրճ խմեն, գործ չանեն։ Սայա է ճանապարհը, վստահ եմ, որ ոչ։ Այ հանձնաժողովների թիվը պայմանավորված չի սոցիալական խնդիր լուծելով եւ այդ ավելացած հանձնաժողովներին, քան երկու ավել հանձնաժողովի նախագահի աշխատավար ստալու, վստահ եմ, բոլոր հասկանում են, սա չի շարժավիթը։ Երկրորդ, դուք որ հարցը տալիս եք, ինքներդ վստահ են, հստակ գիտեք, որ 27 ավել պատգամավոր ունենալն էլ մեր քմաճիկով չէ, եւ դա պարտադրում էր օրենք, ասեք, այս էֆորիան անցներ, չէր լինի, չէիք հավաքի։ Իսկ ինչ էֆորիայի մասին ասում եք։ Եվ 1/3-ը, այսպես ասած, իրավունքի օրենքի ուժով։ Նորից ճշտում անեմ, ես չեմ համաձայն ձեր մտքի հետ, թե ձեր ապնդման հետ այն մասին, որ ստացած տոկոսը էֆորիայի արդյունք է եւ ընդհանրապես էֆորիան է, որ հիմա առաջնորդում է։ Ես շատ ավելի լավ կարծիքի եմ մեր քաղաքացիների եւ հանրության ողջախոհության առումով եւ քաղաքացիների մասին, եւ ես կարծում եմ, որ մարդիկ շատ գիտակցված ուզություն են արել չարժի այլևս ամեն ինչ վերագրել էֆորիային։ Ես ոչինչ չեմ կարող ասել 5 տարի հետո մեր ստանալիք քվեների մասին։ Մենք կանենք առավելագույնը, որ ստանանք ոչ թե 88, այլ 99%-ը։ Շնորհակալություն, մենք պայմանավորվել ենք, որ սա